30 տարի առաջ Սումգայիթի ջարդի 3-րդ օրը միայն քաղաք բերվեցին 3000 միլիցոներներ, բազմաթիվ կուրսանտներ։ Հետաքրքրական է, որ միլիցիային չէր տրվել մեղավորներին պատժելու հրաման։ Բաժանվել էր զենք, սակայն չէին տրվել փամփուշտներ։ Կարող էին միայն բռնություն տեսնելու դեպքում իրենց հովանուտակ վերցնել հայերին, սակայն գազազած ամբոխի դեմ գործողություններ իրականացնելու հրաման չկար։ Սա հանգեցրեց միլիցիայի վրա հարձակման դեպքերի։ Տասնյակ զինվորներ այրվածքներով ու վիրավորումներով տեղափոխվեցին հիվանդանոցներ։ Հրապարակվեց միայն 32 սպանվածի անուն, 26-ը հայ, 6-ն ադրբեջանցի, սակայն իրական թիվը զգալիորեն մեծ էր։ 27-ամյա Լոլա Ավաքյանի հայրը ցուցմունքներում նշում էր, որ Սումգայիթի դիահերձարաններում 2 օր փնտրում էր դստերը։ Գտավ Մարդակյան գյուղում, որտեղ նրան տրվել էր հերթական համար 71։ Լոլան այդ ժամանակ եղել է 6 ամսական հղի։ Ըստ հոր վկայության դիահերձարանում մարմինները շատ էին, պարզապես շարված իրար վրա։ Սպանված Իրինա և Իգոր Մելքումյանները, որոնց ամբողջ ընտանիքն էր սպանվել այդ օրը, 5 հոգի, ծնողներն ու 3 երեխաները, հայտնաբերվել են Բաքվի դիահերձարանում, որտեղ նրանք նշված են 73 և 187 համարներով։ Դիերը բաշխվել էին տարածաշրջանի բոլոր դիահերձարաններում ու վերջնական թիվն այդպես էլ չհրապարակվեց։ Karabakh Records Info կայքը հրապարակել է 52 անուն, նշելով յուրաքանչյուրի մահվան մանրամասները, որքան հնարավոր է եղել հայթայթել։ Սակայն կան բազմաթիվ սպանությունների փաստեր ու վկայություններ, մարդկանց լուսանկարներ, որոնց ինքնությունը անհայտ է, ովքեր նույնպես ընդգրկված չեն սպանվածների ցուցակում։ Օրինակ, մեկ նորածին ու մեկ մոտ 10 տարեկան ողջակիզված տղա։ Սպանվել է 6 ադրբեջանցի, հետագայում պարզվեց, որ նրանցից առնվազն 4-ը սպանվել են միլիցիայի հետ բախումներում։ Մինչև այդ փետրվարի 29-ին Մոսկվայում խորհրդային քաղբյուրոն նիստ գումարեց, քննարկելով անելիքը։ Կարծիք հնչեց, որ սպանվածների մասին տեղեկությունների հրապարակման դեպքում հավանաբար պատասխան գործողություններ կլինեն Հայաստանում։ Որոշվեց հրապարակել, որ մեղավորները ձերբակալված են, խստորեն պատժվելու են։ Ամենայն հավանականությամբ իրավիճակը չլարելու նպատակով է ջարդի ծավալը կոչվել։ Տասնյակ տարիներ անց Ադրբեջանում ձևավորվեց ու այսօր իր գագաթնակետին է հասել մի թեզ, թե իբր հայկական գաղտնի ծառայություններն էին կազմակերպել Սումգայիթը։ Սա կառուցված է ձերբակալված Woman Edzi Grigoryan-ի անձի վրա, որը համաձայն թեզի կազմակերպել է ջարդը իր հետևից տանելով բազմությանը, իբր հենց նա է սպանել բազմաթիվ մարդկանց։ Այս Edzi Grigoryan-ը համաձայն քրեական գործի ծնվել է Սումգայիթում, հայրը հայ է, մայրը ռուս։ Հոր վաղաժամ մահից հետո տղային մեծացրել է մայրը։ Նա իր եղբայրների հետ նախքան Սումգայիթը 3 դատվածություն է ունեցել։ Քրեական գործում նշված է, որ նա չի մասնակցել որևէ սպանության, առավել ևս չի ղեկավարել շարժումը։ Այս ամենը ոչ կարևոր փաստեր են, այսօր Ադրբեջանը պաշտոնապես հայտարարում են, որ իրենք Սումգայիթի ջարդի հետ կապ չունեն, իսկ գազազած ամբոխը պարզապես ենթարկվել է հայերի հիպնոսին, հավանաբար անգլուխ հոտի պես հետևելով չարագործ Edzi Grigoryan-ին։ Նման գործընթաց սկսվեց նաև Կիրովաբադում։ Կոտրում էին պատուհաններ, այրում մեքենաներ, սակայն միևնույն թաղամասում կոմպակտ ապրող հայ բնակչությունը կարողացավ ինքնապաշտպանություն կազմակերպել ու խուսափել զոհերից։ Մինչև այդ Երևանում գրողների միությունում տեղի ունեցած ժողովի ժամանակ կազմավորվեց Ղարաբաղ կոմիտեն, իսկ հաջորդ օրը մարտի 1-ին Ստեփանակերտում կռունկ կոմիտեն։ Երկուսի նպատակն էր համակարգել պայքարը։ Վերջին օրերի իրադարձությունների պատճառով հայերը զանգվածաբար արտագաղթեցին Ադրբեջանից, ադրբեջանցիները Հայաստանից։ Սումգայիթը այրեց բոլոր կամուրջները, խաղաղություն հաստատելու բոլոր հնարավորությունները։ Մարդիկ հասկանում էին, որ հնարավոր է ամեն ինչ, օրենքը չի գործում, ու հույսը պետք է դնել միայն սեփական ուժի վրա։ Այսպիսին էր իրավիճակը 1988 թվականի փետրվարի 29-ին ու մարտի 1-ին, ուղիղ 30 տարի առաջ։